Անդրանիկ Մարգարյանը պայքարել է անգամ բանտարկվել է, այսպես ասած Հայաստանի Հանրապետական կուսակցությունը այսօր նույն գտնվում է պայքարի առաջնագծում, ինչքան է դեպելու այս անընդհատ դեպքում պայքարը։ Գիտեք, մեծ հաշվով, պայքարը երբեք չի ավարտվում, անել է իր սուր փուլերը, և փուլերը, որոնք այդ պայքարը դրսևորվում են, երկրի շնորհացման, երկրի բնակիչների բարեկեցության ու բարձրացմանը, հետևաբար ձեր հարցի պատասխանը մեկն է, պայքարը նպատակների իրականացման համար երբեք չի ավարտվում, եթե դուք նայեք հաջող տեսագրությունից ու ազգին, դա կտեսնեք, որ իրենց մոտ պայքարը երբեք չի ավարտվում։ Մենք պետք է սովորենք չհոգնել պայքարի ճանապարհին, և այն ժամանակ մեզ ուղղակի այսպիսի էքստրեմալ ծայրահեղ լարված իրավիճակներում հաղթանակը միշտ է։